Հրապարակ թերթին Բրյուսելյան հանդիպումից որոշ մանրամասներ են հայտնի դարձել։ Եվրախորհրդի նախագահը պնդել է, որ հարկավոր է պրոցեսներն արագացնել։ Արցախի մասով Միշելը պարզ ասել է, որ Ադրբեջանը պետք է կարողանա լեզու գտնել Արցախի հետ, համոզել և երաշխավորել նրա անվտանգությունը։ Ալիևին նախազգուշացրել է, եթե չկարողանանք համաձայնության գալ արցախցիների հետ, մենք ստիպված կլինենք ընդունել ռուսական խաղապահների ներկայության անհրաժեշտությունը և նրանք հավերժ կմնան Արցախում։ Ալիևը փորձել է խաղարկել Փաշինյանի գործոնը, Միշելին ասել է. Իսկ եթե ես պայմանավորվեմ Փաշինյանի հետ և նա համաձայնի իմ տված երաշխիքներին, կարող եմ արցախցիների փոխարեն նրա հետ պայմանավորվել։ Ըստ թերթի աղբյուրի, այս տարբերակին չեն համաձայնել։ Արցախն իր համառությամբ կարողանում է սեփական շահերն առաջ մղել, մնում է, որ Հայաստանի վարչապետը դրան չխանգարի, գրում է թերթը։ Փաստերթը գրում է, նախորդին Արցախի խորհրդարանի 4 խմբակցությունները հայտարարություն էին տարածել իրենց անհանգստությունը հայտնելով Բրյուսելում մայիսի 23-ին տեղի ունեցած Երակոմ հանդիպումից հետո Շառլ Միշելի հայտարարության տեքստի վերաբերյալ։ Այս հայտարարությունը չեր միացել Սամվել Բաբայանի կուսակցությունը։ Թերթի տեղեկություններով Բաբայանի խմբակցությունը չի միացել հայտարարության տեքստում հստակ հակափաշինյանական ձևակերպումների պատճառով։ Արցախյան թերթի աղբյուրի փոխանցումը Նիկոլ Փաշինյանը Սամվել Բաբայանի միջոցով փորձում է շանտաժի ենթարկել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին։ Բաբայանի միասնական հայրենի կուսակցությունում ներկայումս բավական լարված մթնոլորտ է։ Կան ընդգծված բևեռացումներ։ Կուսակցության մի հատվածը փորձում է խաղեր տալ Արայիկ Հարությունյանի հետ, մյուս հատվածն ամենքերպ ճանում է չասոցացվել Սամվել Բաբայանի հետ, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է, նախորդին արտգործնախարարության մոտից ցուցարարների հեռանալուց 5 րոպե անց արտգործնախարարության աշխատակիցները սկսել են քերել շենքի պատուհաններին Արցախի դրոշով Արցախ գրառումը։ Նման բան 1 ամիսներ առաջ արել էին ադրբեջանցին զինվորները Արցախ մեկնող երեխաների ավտոբուսի վրայից դանակով քերելով Արցախի դրոշը։ Թերթի տեղեկություններով այդ հրահանգն անձապ նախարար Արարատ Միրզոյանն է տվել։ Միրզոյանը կտրուկ հրահանգել է վարկյան առաջ մաքրել շենքն Արցախի դրոշներից, գրում է թերթը։ 168 AM կայքի տեղեկություններով 3 կեսօրի մոտ ծեսկրտուք է տեղի ունեցել ոստիկանության ներքին զորքերի ծառայողների և արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի թիկնապահների միջև։ Դեպքը տեղի ունեցել ազգային ժողովի Դեմիրճյան մուտքի մոտ գտնվող ավտոտնակների տարածքում, երբ ինչ-որ չնչին առիթով վիճաբանություն է սկսվել միայնակ կանգնած Կարմիր Բերետավորի ու Արարատ Միրզոյանի մեքենայով անցնող թիկնապահների միջև։ Թիկնապահների ոչ կոռեկտ պահվածքին ի պատասխան ոստիկանը հայհոյել է, ինչից հետո մեքենայից իջել են 5 թիկնապահ ու հարձակվել միայնակ ոստիկանի վրա։ Սակայն նրանք չեն նկատել, որ տարածքում կայանված ոստիկանության ներքին զորքերի ավտոբուսներում ծառայողներ կան, ովքեր էլ դուրս են եկել ավտոբուսներից ու մի քանի տասնյակ հոգով ծեծի ենթարկել Արարատ Միրզոյանի թիկնապահներին, գրում է կայքը։